Ողջույն. Բարի օր. Արարատը նիղթ. Արագացնել նիղթ. Արագացնել չգնամ էլ ընդեղ նիղթ. Ես մեր Երևան քաղաքը, Աճարյան պողոտան, հեռուները մշուշապատ մի թեթև, 7 աստիճան. Փետրվարի 20. Ժամն էլ ասան այդ ժամ. 3-ը. Ժամը 3-ը. Երկինքը սենց բարեխառը. Մի խոսքով Երևանյան եղանակ. Հիմա գնանք հաստոցների մոտ մեր. Ես էլ, Անահիտն էլ. Բայց Անահիտը հաստոցների մոտ չի գնա. Աշակերտուհու մոտ կգնա. Ես դումա ես եմ հաստոցի մոտ, հետ տենց խոսկա, Անահիտ ջան. Զաստանոք ասում էինք. Ա, ճիշտ է, այ ռուսերեն հիշեցի բազմ։ Գնացինք. Ժամը 5-ն է. Արարատը շատ աղոտ է, Երևան տեսնում եք. Երկինքը սենց, հա, արևը էլի մշուշապատ է Երևան. Աճարյան պողոտան, միատ էլ ֆուտբոլիստներին նայենք, լուրջ ֆուտբոլ են խաղում, նույնիսկ տրիբուն արենով մարդիկ են երևում, ես ուզում եմ գնամ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին, Անահիտային էլ ճանապարհին կվերցնենք. Այս Աճարանով շարժվենք. Ընդեղ տենում եք, արսնակարում գործերը շարունակվում են. Վեցին տաս պակաս հայտնվեցինք Երվանդ Քոչար փողոց. Սա Ալեք Մանուկյանի շարնակությունն այս փողոցը, այսինքն ես Օղակաձև այգին շարնակվում այս կողմից, իրա այդ ձմերային փակ սրճարաններով, ստեղ սենց աղբա, ես մասը ծիտիկներին են թողել մարդիկ, բարի մարդիկ, ու Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին, արդեն պատկերացրեցիք, որտեղ ենք. Սա երևի ամենամեծ եկեղեցին է, չէ՞ Երևանի առմամբ. Կարծում եմ, դե Երևանի կարանք ասենք երևի Հայաստանի. Ես նոր շենք է, էն ինչ անա այդ, Օրի Ֆլեյմ, ես քո պրոֆիլով է. Հա, այսինքն դու պրոֆիլի մասին ես խոսում, կոնկրետ ես այդ ֆիրման չեմ հավանում. Սա իրենց կամպանյան է, էլ այստեղ տեղավորված, օֆիսի մեջ։ Ընդեղ տաք հացա, ստեղ Սիլվի հանրախանութ, ես վերևը երևի են տոտոմոտոնա, ոչ մի բան գրած չի, սենց կռուգը պրծանք։ Ընդեղ էլ ամի հատին շուր փոքր նորակառույց խցկել են, դե գնանք եկեղեցի, այդ ուղությամբ համնեն դեպս, ես Ալեյան տանում է Խանջյան փողոց, միացնում է ես երկու փողոց, դե կարաս ասես հայերեն ոնց էր, ուղի ինչ-որ, ծառուղի, ծառուղի, բայց սրան առանձնապես չէր ասում, ինչ-որ ծառեր չկար տենց, եկեղեցու առջև սենց մի հատ մեծ տարած կա, բայց հետաքրքիր է ինչի համար է, կարող է պարկինգ է, բայց ստեղից նաև փակած է ու ոչ մի մարդ չի երևում, դե եթե փակած է ուրեմն կարող է ժամանակին բացվի, հա, դե կարող է հարսանիքների բանի վախտով է, հասկանում, բայց այս տարածքը ափսոս չէր է սենց ասֆալտապատած լիներ, արդեն կանաչապատի ինչ է այս մասը, դե որ ասֆալտել են երևի մի բանի համար, բայց
Տես ինչ մեծ տարածք է, ավելի գեղեցիկ կլիներ այ այգում։ Անվրակել ասֆալտը, չեմ հասկանում, մի խոսքով ասֆալտը չէ, բետոն է։ Ես հանելու կա իսկապես։ Կարող է, գիտես ինչ Արմեն, իրանք ուղղակի իրանք տերիտորիան են նշել էսպես։ Կատու են, ինչ են տերիտորիան նշել է։ Այն նոր շենք է։ Իսկ այս մեկը ոնց որ դպրոց էր, չէ, Անայդը։ Հա, ինձ էլ էս կողքը ներկել են, որ ճանաչենք։ Այդ կարիվոյն է այդտեղ, կարծեմ, գիտես, լավ, չշտապենք, կմոտենանք եկեղեցին Կերևա։ Այնտեղ Ռասիայի տանիքն է երևում, հեռվում։ Ստեղ էլ սենց ինչ-որ անորոշ։ Չէ, Արմեն։ Այստեղ չեմ տեսել ջուր, բայց այն մյուսը հաստատ ջուր էր, մեջտեղն էլ մի հատ արձան էր, կենաց ծառ էր կոչվում, եթե չեմ սխալվում, այնտեղ էր, ինչ-որ Ամերիկա հայ էր ոնց որ ուղարկել, այսօր այդ կողմը չենք գնա, երևի չենք հասցնի, այն բարձրահարկերն է, դե առաջինը դեպի աջից, այն կինոյի տան շենքն է, ես էլ մեր վիրավոր ողակաձև այգին, օրինակ ես ինչ ա սրան, որ թողել են ոսկե, լոտոս, քանդ ու քարավ, սաղ բետոն էլ ա, մի խոսքով գնանք եկեղեցի, ես այդ շենքն ա, որ Օրիֆլեյմ էր գրած, կարծում եմ Օրիֆլեյմը վարձակալում է ինչ-որ մեկի մոտից, ես մեկն էլ սենց բնակելի, նայեք, վատը չի չէ, ինչ-որ սիրուն է։ Ա, սիրուն շենք, հա։ Հա։ Ինչ-որ մի քիչ բերթային ստիլ կա, չէ մեջը։ Բերթային։ Չէ, այդ որ պատերը շատ են էլ, եթե տենց է մա, չիզեմ, չեմ կարա բացատրեմ, միարկես։ Դակն էլ սասա։ Բերթային։ Լավ շենք, հա, կրիպասնոյ էլի կա, ռուսերեն երևի սասում են, հայերեն չէ։ Ես վերևի մասը լավ է։ Են վերևը հետաքրքիր ապրող մաս է այդ։ Ես թվում լրիվ ապրող է։ Հենա կանդիցիոներները այնտեղ աստիճանա դրած բալկոնում եւ այլն։ Ինչ հետաքրքիր է, այն վերևը տես են փոքր տանիքի մոտ։ Էլ չեմ շուր գա այդ։ Ես էլ ամֆերը ստեղ ավելի սիրուն են, գործի տեղը ինչ որ այդ գիտես ինչ է։ Այդ մշուշը անցավ ամպերի մեջից, լիչ լավն են, լավ գնանք գործ անենք անայց։ Դե ամպերը տեղով չես կարող նշել, ամպերը անթատ փոխվում են։ Այ, նայի ես բազալտի պատը էլ ոնց աղակալել, այդ մեր ցավն է դարել։ Գարունը մոտենում անայց։ Չխոսենք դրա մասին, անհամբեր սպասում ենք։ Ստեղ էլ աղունիկներ են։ Կերած խմած աղունիկներ են։ Դե հենա կերը լցրած է, ստեղ էլ ջուրն է, ամեն ինչ կա։ Ես էլ կեր տվողներ եկան, հեսա ուտացնում են աղունիկներին։ Այնտես իրանք էդ հացը ավելի գերադասեցին։ Գերադասեցին, հա, կամ թե իրանց կերը։ Դե մտածում են, այս մեկը ուտենք, մերը միշտ էլ կհասցնենք, մերը կահուկը։ Ոյ, այս մեկը ինչ սիրուն ահլնայի, այս ինչ գույնի էր ես աղունիկը։ Հիմա ոնց կտնեմ էդ կու հավանացին։ Դե պախավ արդեն, դես կանանչ ա վիզը։ Արի գնանք անայդ։ Այս մի շենքը կարծեմ ստեղ մոմերն են վաճառում, մենք սենց գնանք։ Եվ վառում, չէ, միայն։ Եվ վառում, հա։ Արև աղբուրը միատնայենք, ստեղ պուրպուլակները, երևի են կողմից հա պտի գայինք, խաչքարել կլնի կամ ինչ-որտնց մի բոն։ Դե իչնելուց կարող ես նկարել։ Տենանք, ես էդ դպրոց, որ ասում էի, ես այն կողմից գնայինք, Անայդը։ Ասար մենք։ Ես դպրոցում ես ճահել ժամանակ Աշոտեց, ստեղ խմբեր ենք նկարել, որպես լուսանկարիչ։ Ուղղակի ես դպրոց գիտես ոնց էին գալի, նրբազգներով ինչ-որ նեղ, մեղ, ֆրֆրում էինք, մինչև գալի հասնում էինք,
Դեստեղ մի հատ մեծ ռայոն է։ Կրիվոյը։ Մանր տնկներից։ Հա, հլը տես ոնց է բացվել այդ տարածքը։ Էն է, հա, երևի Կրիվոյը։ Դե մնացորդներն արդեն։ Հա։ Այ որ փողոցից էինք մտնում, չեմ հիշում, բայց ահագին դժվար էինք գալի հասնում տեղ։ Որ զորտամ երևի դպրոցի համարն ու անունն էլ։ Չէ, չեմ հիշի։ Փոքր դպրոցա, չէ։ Հա, ահագին փոքր էր։ Քիչ փող աշխատեցինք։ Բայց ինչ որ մի հատ մեբել առանք, ինչ առանք այդ բանով այդ վաղտ։ Այդ արդեն ամուսնացած էի։ Բա իհարկե, բա ինձ ինչի՞ց էր պետք փող աշխատեի, որ ամուսնացած չլինեի։ Ա, ճիշտ է, հիշեցի։ Բա ավելացրեցիր, հա։ Դեռ մի քիչ պակասում էր, հա։ Այ հիմա հիշեցի։ Հələ մի տարի 114-ում էլ վինետկեք նկարեցինք։ Համ խմբերով, համ վինետկան էլ։ Հետո էլ էս նկարել։ Երրորդ մասի։ Բա ես այդ մասերը հիշում եմ։ Աշխատասեր տղա է այ մարդ։ Դե գնանք։ Ու հիմա էլ ես աշխատասեր, էլ մի խերթացի։ Այդ ստից ասեցի, որ դու գով ես։ Ափսոս, չէ՞։ Այդտեղ եղացնում է։ Հա։ Ջրամեկոս ասումն է, ինչ որ։ Իսկ մենակ մեր մոտա, սենց, թե բոլոր երկու անգավանում։ Ճիշտ ասած արտասահմանում չեմ նկատել, բայց իրանց մոտ գիտես ինչա, այդ վինտիլի ռումի ֆասադներ են սկսել անել, ցեխով չեն անում էլի։ Լավ, մի խոսքով այդ